Ջրավիճան ձևը արտահայտում է, այսպես մեր պայքարը ավելի արդյունավետ է։ Ուրեմն, մինչև մեր խմբերը Երևան ժամանելը, 4 խորհրդանշական վայրերից արդեն խմբերը սկսել են շարժվել։ Այսօր Իջևանից, Վաղը Տիգրանաշենից, այնուհետև Բաշաբարանից և Սարդարապատից մեր արժանապատիվ քաղաքացիները շարժվելու են դեպի Երևան։ Այդ ընթացքում մենք ամեն օր Երևանում ունենալու ենք տարբեր տիպի բողոքի ակցիաներ, անհնազանդության գործողություններ ու երթեր, մինչև ամսի մեկը։ Դրանից հետո ասում ենք շատ ավելի կոնկրետ և հստակ գործողություններին։ Ու սա ոնց ուզում ա թող նենց հասկանա, ես պայքարը հայրենիքի համար ա։ Ուրեմն, ճանապարհին կրկին մեր հայրենակիցները ասում էին, այսօր մնում ենք թե չէ։ Հարգելի հայրենակիցներ, այդ մնալու օրը մենք կասենք ձեզ, այդ օրը լինելու ա։ Ուրեմն հստակ, մենք ունենք ծայրից ծայր գծված ծրագիր, որը բերելու է սրանց հեռացմանը։ Վստահ եք, դիտում կանգնեք միասին մինչև վերջ։ Այսքանով, այսօրվա մեր գործողությունները, երթերն ու ակցիաները, դուք տեսաք, տարբեր քաղաքական ուժեր, տարբեր երթեր, ակցիաներ և գործողություններ արեցին։ Վաղը կրկին շարունակվելու է։ Նախ ասեմ դիմադրության շարժման անելիքները, մեր մյուս գործընկերները իրենց ասել են ինչ են անելու։ 11-ին վաղ առավոտյան Տիգրանաշենից դեպի Երևան կշարժվի մեր հաջորդ խումբը, ժամը 6:30 Սասունցի Դավիթի արձանի մոտից ունենանք մեր հաջորդ երթը։ Այդ ընթացքում էլի տեղի կունենանք գեղեցիկ, էֆեկտիվ, անհնազանդության տարբեր ակցիաներ։ Մեր նպատակն է մեր ողջ ժողովրդին, ազգին այս առաջիկա 5 օրերին ոտքի հանենք ու հանելու ենք։ Այսօր սա վկա ու թող բոլորը տեսնեն ու իմանան։ Ուրեմն, ես ձեզ ներկայացրեցի մեր ծրագրերը, դեպի առաջ, դեպի